Ամեն բան հարաբերական է դիեզերքում։ Բացառությամբ այն սերը, որ ես ունեմ քո նկատմամբ։ Եվ իմ սերը ասաց լույս լինի։ Քո աչքերը եղան։ Տեսա, որ աչքերը չքնաղ են, սպիտակ մասը ցերեկ կոչեց։ Սևը գիշեր, որ ամեն օր քնի և արթնանա քո կոպերի տակ։ Սերը ասաց երկինք լինի, քո հայացքը եղավ։ Ասեց երկիրը լինի, քո ձեռքերը եղան, որ պինդ գրկեն իրեն հանկարծ չընկնի ջրերի վրա։ Սերը ուզեց արև լինի, քո համբույրը եղավ։ Ուզեց լուսին լինի, քո ժպիտը եղավ։ Եվ աստղերը հմայքը քո, որ չմոլորվի առանձնության մեջ։ Եվ սերը քեզ ստեղծեց։ Եղար դու մարմին ու էություն, որ շատացնես համբույրը, ժպիտը, հմայքը, և իշխես բոլորի ու իր վրա։ Ամեն բան հարաբերական է դիեզերքում։ Միայն դու ես բացարձակ ես։ Ինչպես առաջին խոսքը, որ հնչեց քաոսի մեջ, եղավ։